Արցախ վերադարձի հետ կապված մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը իրատեսական չի համարում, գոնե այն առումով, որ պատկերացնում են մեր արցախահայերը, եւ փորձում է Արցախի հարցը առհասարակ հակադրել Հայաստանի շահերին։ Այս առումով ինչ կարող եք ասել, եւ Արցախ վերադարձը երբ հնարավոր կլինի։ Գիտեք, ես քիչ առաջ շատ հստակ ասացի, բայց մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել, որ ընդամենը երկու հոգի, երկու կառավարությունների ղեկավար են այսպես կոչված պնդում, որ Արցախի հանրապետությունը լուծարվել է եւ Արցախի հարցը փակված։ Դա Ալիևն է եւ Նիկոլ Փաշինյան։ Հետեւաբար Նիկոլ Փաշինյանից, ով ցեղասպանության հանցագից է, այն ինչ որ տեղի ունեցել Արցախում, նրանից ակնկալել արցախահայերի իրավունքների պաշտպանություն, դա այս պահին անմտություն է։ Բայց ես ընդհանրապես կարող եմ մեր հայրենակիցներին ասել, որ պետք է շատ հստակ հասկանալ եւ գիտակցել, պաշտպանելով արցախահայերի վերադարձի իրավունքը, բանակցությունների սեղանում ներառել արցախյան հիմնախնդիրը, դա իրականում ոչ թե սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար, այլ Հայաստանի Հանրապետության ամբողջական պաշտպանությունը։ Արցախահայերի վերադարձի իրավունքը բանակցային սեղանից դուրս բերելուց հետո ենք այս իրավիճակում հայտնվել, երբ որ արդեն Հայաստանի սահմաններից են զորքեր հետ։ Բանակցային սեղան ըստեյության չկա, որովհետև ուղիղ բանակցությունների ֆորմատը, եւ շատ կարեւոր է դա հասկանալ, այն ինչ որ փորձում են մեր հանրությանը ներկայացնել, որ Հայաստանի Ադրբեջանը մինչև քննարկում է խաղաղության փաստաթուղթ, դա խաղաղության փաստաթուղթ չի։ Դու չես կարող, երբ որ Բաքվում ունես գերիներ, երբ որ Ադրբեջանի զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքում են, այդ պայմաններում, պատանդի կարգավիճակում հարաբերությունները կամ բանակցությունները գնահատես խաղաղության մասին բանակցություններ, դրանք ըստ էության Հայաստանի ավելի խոր եւ համապարփակ կապիտուլյացիայի մասին։ Փաշինյանը Արցախի հարցի այսպիսի հանգուցալուծումը համարում է, օրինակ, նախկինների մեղքը, հետո էլ ասում է, որ մեղավոր է նա, ով Արցախի լուծարման հրամանագիր էր ստորագրել, այսինքն փորձում է մի քանի օրվա նախագահի ուսերին բարդել, իհարկե անտեսելով այն, որ ուժի սպառնալիքի կիրառման տակ է եղել Արցախում մի ամբողջ ժողովուրդ այդ ժամանակահատվածում։ Այն պահից, երբ որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է Արցախի անվտանգության երաշխավորի իր առաքելությունից եւ Արցախը հայտարարել է Ադրբեջանի մասը, Արցախը հանձնվել է այդ պահից սկսած, Արցախի հայությունը իր մինչեւ այրյան վերջին կաթիլը, այնինչ հնարավոր էր անել եւ կռվել 9 ամի շրջապակումից հետո, կռվելը, պայքարելը, բայց մնալով միայնակ, հասկանալով, որ Հայաստանից որևէ օգնություն չկա, աշխարից որևէ օգնություն չկա, ի՞նչ պետք աներ, մնար 120,000-ն էլ կոտորվեր, հետեւաբար Արցախը հանձնել է անձամբ Նիկոլ Փաշինյանը Ալիևի եւ Էրդողանի հետ պայմանավորվածությամբ։ Դուք հիշեք, որ պատերազմից 5 օր առաջ ինքը հեռախոսազրույց ունեցավ նաեւ Էրդողանի հետ։ Նիկոլ Փաշինյանը դեռ պետքա պատասխանի, արդյոք ինքը երաշխավորել է, որ եթե դուք հարձակվեք Արցախի վրա, ինքը Հայաստանի զորքերը որևէ շարժ տեղի չի ունենալու, որևէ կերպ Արցախին օգնության չի գնալ։ Իհարկե, բոլոր պայմանավորվածությունները ինքը ունեցել է։ Հետևաբար նախկինները 30 տարի, չգիտեմ ինչ, փաստը հետևյալն է, ինքը ճանաչել է, ինքը հանձնել է եւ ինքն էլ սրանը պետք է պատասխան տալ։ Բայց ամենակարևորը, իրենք մի մտնոլորտ են ստեղծել մեր երկրում, որ նրանք, ովքեր ասում են պետք է պայքարենք մեր հայրենիքի համար, պաշտպանենք արցախահայերի իրավունք ունեն ապրել իրենց սեփական հայրենիքում, այս մարդկանց համարում են ռևանշիստներ, իսկ փորձում ամբողջ ազգին ծնկի բերել եւ գնալ նոր կորուստների։ Հետեւաբար ես ամբողջ իրավիճակ, ես ողբերգության, ես ծանրության, ես ամեն ինչ, ինքը որքան էլ փոխվի այդ առողջ ինչ հրամանագրից խոսի սրան, նրան մեղադրի, փաստը
հետևյալն է, որ կա կոնկրետ հասցեատեր, դրա անունը Նիկոլ Փաշինյան, և ինքը պետք է պատասխան տա հայրենիքի կորստի 5000 զոհի Հայաստանի ինքնիշխանությունը թուրքերի ոտերի տակ դնելու այս ամեն ինչի համար։ Հելնիո Տիշնիցած գլուխը որ պատին ուզում է տա, ինչքան շուտ այնքան լավ, մենք առնվազն ամեն ինչ անում ենք, որ այդ օրը որքան հնարավոր են մոտ լինի։ Չնայած կորուստներին, որովհետև ստեղության միայն կիրանցում իրենց խոսքով ասած սահմանազատման, սահմանագծման գործընթացի ականատես չենք լինելու, որտեղ այդ համատեղ փաստաթղթի մեջ այլ տարածքների մասին ևս խոսվում է, անկլավների հարցը դեռ կա, չնայած սրան տպավորություն է, որ ամբողջ քաղաքական դաշտը կարծես նախընտրական թողի մեջ լինի ու Փաշինյանը իր ետևից բոլորին կարծես այդ օրակարգով տանի, հա, հեծանիվ քշի, հետո հեծանիվ քշելը քննարկվի, հետո մի օր կարող է արթնանանք հանկարծ տեղեկատվություն լսենք, օրինակ Տիգրան Աշենի հետ կապված։ Իր վրա ուշադրություն հրավիրելու համար ընդհանուր առմամբ կա մի ծաղրացու, այդ ծաղրացուն մի օր հեծանիվով է, մի օր պարանով է, մի օր չգիտեմ Դերվիշ Բաբայի, այսինքն ամեն օր մի կերպար ընդունումը հասարակությանը զբաղեցնելու, զուգահեռ երկրից ինչ-որ կտոր հանձնելու իմաստով։ Ինքը օրակարգ չի կարողանում թելադրել, ինքը պարզապես ծաղրացուի դերակատարությամբ զբաղեցնում և զվարճացնում է որոշներին, հասարակության որոշ հատվածը։ Իսկ ինչ վերաբերում է նախընտրություններին պատրաստվելուն, ես դաշնակցության անունից կարող եմ ասել, մեր ծրագրերում, քայլերում և գործողություններում նման բան այս պահին առնվազն չկա։ Եթե այդ ընտրությունները տեղի են ունենալու երկու տարի հետո, ես չգիտեմ, եթե Նիկոլը մնա իշխանության, Հայաստանից տակը ինչ է մնալու։ Հետևաբար մեր խնդիրը թող պատրաստվենով պատրաստվում ընտրության, մենք պատրաստվում ենք ավելի շատ պայքարի, որը կբերի սրանց հեռացման։ Ինչ կարող եք ասել այն գնահատականների վերաբերյալ, այսօր էլ ևս մեկ այդպիսի գնահատական հնչեց, մասնավորապես Սուրեն Պետրոսյանի կողմից, որ կարծես թե ընդդիմադիրները ավելի շատ խնդիր ունեն նոր ընդդիմադիրների թույլ չտալ, որպեսզի դաշտում լինեն, որտեղ ասում էր Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանի հետ խնդիր չունեն, իրար հետ խնդիր ունեն, բայց ունեն կոնսենսուս, որպեսզի նոր ընդդիմադիր ուշ չլինի։ Հիմա ինչքանս լուրջ համարում ես ձեր ասած անձին մեկնաբանում, էլ այդ լուրջ արի լուրջ բաների մասին խոսի։ Ես ընդհանրապես ցավում եմ, որ այդ տարիքում երիտասարության մեջ, քաղաքականության մեջ առաջին քայլեր անող երիտասարդները նման դերակատարություն են ստացել։ Ներություն Գերասիմ Վարդանյանի, որտեղ այսօր էլ դատական նիստ կար նրա գործով, մեղադրանքի հետ կապված ինչ կարող եք ասել, որտեղ մտահոգություններ կան, որ մեղադրանքը նրա պետք է լրացվեր, հիմա հերթական անգամ տեսնում ենք նրան անազատության մեջ։ Քաղ բանտարկյալ է, որ այս թուրքական իշխանությունների կողմից վերջին 3-4 տարիների ընթացքում հետապնդվել է տարբեր կեղծ շինց ու քրեական գործեր։ Մի շրջանում Գերասիմի վրա 6-7 քրեական գործ կար հարուցված, բոլորը կարշվել են կամ չկարողանալով ապացուցել, կարշվել են այդ գործերը։ Այս պահին խնդիր է դրա իշխանությունը Գերասիմ պահել անազատության մեջ, և այս բոլոր քրեական գործերը կվերակավորեն հոդվածը, ինչ ուրիշ մի ապօրինություն կամ սրիկայություն կան, մեկ նպատակ ունեն Գերասին և նաև մեր մյուս ընկերներին, ովքեր այս պահին կալանավորված են, պահել անազատության մեջ, կալանավայրում, այսա սրանց նպատակ, ու եթե դուք նկատեք, առասարակ դաշնակցությունը թիրախ էս իշխանությունների համար, պարզ օրինակ, այսօրվա միջոցառումը վկա, որ այսինքն մեր համար գոյություն են հարցեր, գոյություն են կարմիր գծեր, վերջապես դաշնակցությունը ազգային կազմակերպությունը, իսկ սապազգայինները ամենքեր պայքարել և շարնակելու են պայքարել մեր դեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։